Ոչ մի ռեսուրս չունի, հա, ոչ մի բան չկա, ոչ մի բան։ Մի երկու տարուց հետո սա մնալու է դատարկ տներն ալի։ Որը իր երեխի ծոված կբրախի։ Գոնե քինա իջով իր այ երկին, այնտեղ օրվա հացնել է իր երեխին։ Օրվա հացը։ Դուք էլ որևէ ներուժ, որևէ հեռանկար չեք տեսնում ազատամուտում։ Եթե գործը լի աշխատանքն, ինչ որ աշխատատեղ բացվի, մենք 40 տարի, 50 տարի աստի ապրում ենք։ Աշխատատեղից դա մեզ մար շատ հաճելի, մեր ոնց որ մեր կյանքի շատ մասը ստի անցկացնում։ Ապրակի աշխատատեղ, լի մեր ջահելին աշխատեն, մենք էլ ապրենք։ Այդքան մի բան։ Կոնկրետ գործարան, ինչ որ գործարան, ինչ որ բան։ Լրիվ ջահել հարսնիկ են։ Տղաների մասին էլ չեն ասում։ Թող աշխատատեղ, լի աշխատեն։ Որպես բնակավայր, որպես տեղանք մենք գող ենք։ Ապրել ենք ստեղ։ Այն տարիների, որ ապրում ենք, ամենանտիր տեղն էր։ Ամեն աշխատատեղ ու էլի մեր ապրած տեղն է։ Մենք չենք ոչ մի տեղ գնանք։ Ուղղակի աշխատատեղն է մեր ջահելին ասում։ Մեր Հայաստանի վերջը մեր երեխեքը ազատ խաղում են, ազատ դրսում։ Մենք գիտենք, որ մեր երեխեն ապահովա։ Իսկ այլ երկրում չես կարա քո երեխին շենքի դռանը բռնել։ Այսինքն ձեր կյանքը միևնույն է, այստեղ եք պատկերացնում։ Անպայման այստեղ եք պատկերացնում, բայց ուղղակի խղճում ենք մեր ջահելների համար ցավտանում։ Շատ եմ խղճում։ Օրինակ ես 67 տարեկան կինեմ, ես թիմեմ անտարբ որ 2 կիլո Մոնքաղ եմ բերել, այդ երկու որսախ եմ ինչ որ մեր իմ ընտանիքին ես օգնեմ։ Իմ հարցը բացարձակ չի գնա կարա քաղի, այլ ոչ թե չի ուզի, այլ չեն կարող, որովհետև ջահերները սակրիվանդ են, ներվային վիճակում են։ Այսօր հաց կա, վաղը ծեթը չկա։ Ծաթը կա, պատքով, մարդկով, ոնց որ առեր դրանելով, հա։ Գնի պատքով։ Իսկ հեղափոխությունից հետո փոփոխություն չկա։ Չեք ուզում։ Մի տարի ամեն ինչ պետք է լինի ազի ջան։ Որ 30 տարի ապրել ենք, ոչ մի տան չենք տեսել, ոչ մի արդյունք չենք տեսել։ Փոփոխություն կա։ Թոշակները գոնե բարձրացրավ, գոնե բարձրացրավ 25000 դրամ տարավ։ Անձամբ իմ փոշակ։ 2000 դրամն է, որ ավելացնում է ինքը իր մեծ բանա։ 16-ից 25000 դրամից մի ստանում եմ 25500 դրամ, դա ինձ մար մեծ փոփոխություն է։ 1000 ձեւի երկու կարգի աշխանդամ եմ։ Ինսուլին եմ սրսկվում, շաքարով հիվանդ, բարձր ճնշում ունեմ։ Իմ ամենաթաթը ճնշում է 200-ը։ Որ նորմալ է։ Ես այդքան տեղերը չեմ կարեցել արել։ Իր հետ խաղացեք, ասենք։ Ստանում եմ։ Բայց այդ փոշակը որ եք ծրացելա, ես կարող եմ իմ կոմունալ վարձերից տամ, նրանք մեն իմ տեղի ստանեմ, աղջիկ ջան։ Փոփոխությունը այդ է։ Ես աշխատանքի վիճակի չեմ, բայց որ աշխատանք մեր երեխեք կաշխատեն, սա ջահելներ են ստանան։ Մենք էլ փոփոխություն է դա։ Իսկ որ համայնքապետը փոխվեց, այդքան գործեր բացահայտվեցին, քրեական գործ հարուցվեց, ասացին, որ համայնքի բյուջեից ահագին ոնց որ իրենով է արել։ Հիմա այս նոր համայնքապետի օրոք փոփոխություններ կան։ Կան, ստացվում է, ստացվում է, գրագետ, ոսկիրային ռեմոնտ արել, շենքերը քանդել, սարքել, ամեն խոստացել է, որ մեր գրիշը սարքի։ Ամեն ինչ բաներ արել։ Նախկինը Ժորա, Ժորա Մարտիրոսյանը, հա։ Նա չլանն արել, ամբողջ ժողովրդի կույտ։ Ոս է մամը, հա, մամը գրիքոյանը, չլանեց աշխարես։ Մեսկո Մայրի քեյ ուտելիքով հոգուցով փոփոխություն որտեղ Փաշինյանը դա տալ բյուջեի մեջ Փաշինյանը ի՞նչ էր անել մի նարվա մեջ ի՞նչ էր անել ի՞նչ էլ որ արելա էլի մալադեցիա էս 30 տարվա միջին 30 տարվա միջին երկուիրեք հետա թոշակը բծրացել բայց եկա մի տարվա միջին այդքան թոշակ բրցարձնելի վերջը էլի աշխատատեղ էր բացվելա ոչ ստեղ ոչ աշխատատեղ էր բացվել աշխատատեղ էր բացվելու չկա մեր բանալան ոչ էլ բանալը ստի բան բայց դա գնաց արդեն ջումը հույս կա ամեն դեպքում որ մի բան գոնե արդյո անպայման հույս կա եթե ամեն ինչ ճանաչեն մեր այս համայնքի համար մենք հույս ունենք հույսով ենք ապրում ուղղակի իրան խնդրում ենք, որ վերանային ազատամուտը մեր ջահերներին մի հատ գործով ապահովը։ Ուղղակի խնդրում եմ ես կառավարությանը։ Շնորհակալություն։ Ձեր անունները կասեք։ Ոչ ոք ասել, ոչինչ չեմ խո։ Ժենիա Բաղյան, այսօր ես ախում չեմ, դուք համանքի բնակի չեք։ Ձերը։ Ահա։ Ախմար Արուխանյան Լուսինե։ Բարեկաց։ Ձերը մայրիկ։
Սուսաննա։ Սուսաննա, շնորհակալություն։